Հեղինակին այս համաժողովի, որը կոչվում է սնուցումը որպես կարևոր բանալի տնտեսական զարգացման համար իրավիճակը Հայաստանում։ Դա Կոլումբիայի համալսարանի սնուցման ինստիտուտի և նաև ամերիկյան համալսարանի հանրային առողջապահության ֆակուլտետի պրոֆեսոր Թիմ Հեքիմյանն է և խոսքը տրամադրում են իրեն։ Բարձր շատ ուրախ եմ ձեզ հետ գտնվելու և շատ ուրախ եմ, որ բավականին հետաքրքիր և կարևոր երկու օր նոր անցկացրեցինք սնուցման համաժողովի ընթացքում։ Շատ շնորհակալ եմ իմ քոլեգաներից Կոլումբիա համալսարանից, որ հեռու եկել են շաբաթով, հեռու են մնացել իրենց գործերից ընտանիքից, որ մեզ հետ կիսեն ամենանոր և ամենաճիշտ նյութերը սնուցման վիճակը համ աշխարհի մեջ է, համ Ամերիկա նահանգներու մեջ է, և էլ փորձել ենք մեկ էլ նկարագրենք Հայաստանի վիճակը, սնուցման վիճակը։ Մենք շնորհակալ պետք է հայտնենք կազմակերպողներին, սկսած World Vision-ի հետը, World Vision-ը զբաղվում է երեխաների սնուցման հարցերով արդեն երևի 15 տարի է կամ ավելի երկար։ Եվ իրենց գաղափարն է 3 տարի առաջ, երբ որ Dr. Deckelbaum Հայաստան եկավ առաջին անգամ, և ինքը եկավ հովի շնորհիվ։ Եվ հովը ինքն էլ կազմակերպել էր այս համաժողովին և նպաստեց, որ մենք բոլորս Ամերիկայից կանք և այստեղ ներկա գտնվենք։ Արևել ևս պետք է շնորհակալություն հայտնեմ Հայաստանի ամերիկյան համալսարանը, որովհետև առանց իրենց կազմակերպությունը մենք չենք կարող այս սրահի մեջը թարգմանիչներուն հետ ամեն ինչ շատ սահուն անցավ իրենց շնորհիվ։ Եվ մենք ևս պետք է Genetian Memorial Foundation-ին շնորհակալություն հայտնեմ, որովհետև իրենքն էլ նպաստեցին կոնֆերենսը և Armenian American Health Professionals Organization, Armenian Medical Fund, և the JNF Foundation that works with Dr. John Delizikan. Շատ առակ ուզում եմ զգացնեմ, իսկ վեճը անցենք հարցը բարասան։ Նախ սկսեմ Eugene Dinkevich'ին հետը, իմ ամենացածը նստած։ Dr. Eugene Dinkevich'ը ինքը մանկաբույժ է և ինքը ծնված է Լենինգրադ քաղաքում, ինքը, որ 13 տարեկան էր տեղափոխվել Ամերիկա, բժիշկ դարձավ և հիմա ինքը ղեկավարում է մանկաբույժների բաժինը Նյու Յորք նահանգի բժշկական համալսարանի և իր մասնագիտությունն է երեխաշության գահանգելու երեխեքին։ Obesity prevention. I didn't know that growing up in the kitchen. Dr. Dinkevich'in կողը նստած է Dr. John Delizikan'ը, ինքն էլ ղեկավարում է endocrinology-ի բաժնի վարիչն է Կոլումբիա բժշկական համալսարանում և իր մասնագիտությունն է osteoporosis-ի մասնագիտությունը և ինքը վերջի 7 տարվա ընթացքին ինքը այն դենսոմետրը, որ կա Հայաստանում, էական է կարևոր ինքն է բերել Հայաստանը և ինքն է սովորեցրել մարդկանց օգտագործել և այդ տվյալները հավաքել։ Անշուշտ Կարինե Սարեբեկյանի պետքին ներկայացնել, ինքնին ներկայացրել, վերջը Կարինեն կողը, Dr. Richard Deckelbaum
ինքը ուրեմն Կոլումբիա համալսարանի Սննդման ինստիտուտի դիրեկտորը ամբողջ աշխարհը աշխատած է եւ հետաքրքիր փորձ ունի Palestinian երեխեքին հետ իրենց սննդման վիճակը լավանալու եւ ինքը 2.5 տարի առաջ եկել է Հայաստան առաջին անգամ լալով եւ ահագին մեծ քաչարարեց որ շարունակենք այս կարևոր աշխատանքը որ լավացնենք սննդման վիճակը իր ամենավերջինը բայց ամենակարևորն է ամենավերջը չի գնել Sharon Akabis I know, I forgot, I was going this way. Andrew's on my right. Andrew's this way. Dr. Akabis, իր մասնագիտությունը ինքը սննդման դոկտորական ունի եւ ինքը աշխատում է Ամերիկայի մեջ ինքը ղեկավարում է բոլոր ուսումը Կոլումբիա համալսարանի սննդման ինստիտուտը աշակերտների ուսումը եւ ինքն էլ Yes, Hashichan. I need to asset. We must have die. With Andrew Liner, Andrew Inca nutritional epidemiologue, Sınıfman epidemiologue, Vorabord Inca head of woman, multisectoral մոդեցումները, որպեսզի վատ սննդման վիճակը լավանան, ինքը աշխատած է Նեփալ, աշխատած է Աֆրիկայի մեջ եւ հիմա Մալեզիայի մեջն է աշխատում եւ ինքը բերել է այս կոնֆերանսին իր միջազգային փորձերը եւ ինքը ահագին աշխատեց փորձեր ներկայացնել Հայաստանի կոնտեքստի մեջ այդ փորձառությունները որ ունի այդպես ինչ ստրատեգիները կարելի է օգտագործել Հայաստանի վիճակը լավանալու համար։ Ես կխնդրեի, որ խոսքավերցնի դոկտոր Կարմեն Սարբեկյանը, իր բացումից հետո կխնդրեմ մեր հյուրերին 1-2 նախադասությամբ ամփոփ իրենց ասելիքը ասեն մեր ժուրնալիստներին։ Ես կուզենայի, որ սա մի միջոցառում է, որը պլանավորվել եւ իրականացվել է Արտադրության նախարարության հետ համագործակցությամբ, թիմը մոռացա դրա մասին ասել, ասեմ, որ 2 տարի առաջ եւս այս բացել թե նույն սրահում ենք անում ենք այս խորհրդաժողովը նվիրված ուսման հարցերին, մենք բարձրացնում ենք հիմնականում իսկ նկատի մենք Այսօր մենք փորձում ենք գտնել թե ինչ լուծումներ կան եւ ինչպիսին է աշխարհի փորձը եւ ինչպիսին է մեր գոլեգաների Կոլումբիայի համալսարանի պրոֆեսորների կարծիքը Հայաստանի իրավիճակի վերաբերյալ։ Ասեմ, որ կոնֆերանսը 2 օրերի ընթացքում մեր միջազգային փորձի ներկայացում կար նաեւ Հայաստանում կատարված ծրագրերի ներկայացում, ծրագրեր խոսքը վերաբերում են հիմնականում երեխաների սննդման բարելավմանը Կարծում եմ բոլորիդ հայտնի, որ մենք այս խնդիրը բազմիցս հնչեցրել ենք եւ երեխաների մասով մեզ անհանգստացնող է թերապևտության ցուցանիշը եւ մենք կարծում ենք, որ մեր բարիկները 0-5 տարեկան երեխաները սա 2010 թվականի ազգային մակարդակով կատարված հետազոտության տվյալներն են եւ մենք 15 թվականին այդ հետազոտությունը պետք է կրկնենք եւ ասում են, որ յուրաքանչյուր 5 երեխա 19%-ը իր տարիքի համեմատ իր բոյը, իր հասակը կարճ է, իր ընկերների համեմատությամբ կամ ասենք միջին պոպուլյացիոն ցուցանիշի համեմատ։ Եվ սա է, որ մեզ անհանգստացնում է, իսկ մտավոր զարգացումը եւ ֆիզիկական զարգացումը էապես եւ խորքային առումով շատ փոխկապակցված է։ Մենք խոսում ենք, որ երեխաների թե սնուցումը թերևս
որպես սուր թերսնություն կարծես թե խնդիրը մեծ չի Հայաստանի համար, բայց խնդիր է ոչ ճիշտ չբալանսավորված սնությունը եւ սպիտակուցի պակասի արդյունքում երեխայի աչքի կնքերի հանդիպում։ Մենք ունենք սակավարության խնդիր, անեմիայի խնդիր երեխաների կանանցի եւ այս դաշտում մենք նույնպես ունենք շատ անելիքներ։ Հիմնական շեշտադրումը, որ ուրվագծվում է, դա արդյունավետ եւ համակցված ջանքերի ներդրման խնդիրն է եւ կոորդինացված աշխատանքներն են։ Մենք պրես-կոնֆերանսից հետո պետք է հավաքվենք բոլոր շահագրգիռ կազմակերպություններով եւ դոնոր եւ միջազգային կառույցներ, որոնք այս դաշտում աշխատում են եւ նախարարությունը փորձելու են հասկանալ, որ ինչ պետք է անենք։ Բայց որպեսզի հստակ լինեն մեր անելիքները, միջ այդ ասեմ, որ երևի թե լսել եք շատ, որ այս նոր կառավարության նոր ծրագրում օրինական առողջության խնդիրները գերակա ուղղություններից մեկն է առողջապահության ոլորտի եւ այդ ոլորտում այդ բլոկում օրինական առողջության հետ կապված գերակա խնդիրների երեքից մեկը վերաբերում է սնուցման վիճակի բարելավմանը եւ մենք պլանավորում ենք այս տարի կառավարության հաստատմանը ներկայացնել Հայաստանում երեխաների սնուցման բարելավման հաստատման ռազմավարություն եւ գործողությունների ծրագիր։ Այս գործը մեր շատ օգտակար կլինի այս ռազմավարության հաստատքի վերանայման, ինքը մշակված է դեռ վերջնական չէ եւ բացում է, որ Կոլումբիայի համալսարանի պրոֆեսորների կարծիքները, մեր խորհուրդները այս գիտաժողովի համար ներկայացվող առաջարկությունները, սրանք այն անհրաժեշտ քայլերն են, անհրաժեշտ այսպես կետերն են, որոնք մեզ շատ պետք է լինեն։ Եվ կուզեի, որ շատ չկարացնեմ դուք հարցերի հետ գալու, շնորհակալություն ասենք Քինյանին, Ամերիկյան համալսարանի հանրային առողջության ֆակուլտետի անձնակազմին իրենք ամբողջությամբ մեզ հետ են, Կոլումբիայի համալսարանի պրոֆեսորական կազմին Իսնիցաց եւ Իսնիցաց անունների չնշեն, ինչպես նաև մեր տեղական միջազգային կառույցների, որոնք հնարավոր դարձրեցին այս հանդիպումը, դա World-Vision-ն է, դա Ֆարն է, եւ մյուս կազմակերպներ, որոնք անունները հնչեցի եւ Դինիսյան միջակայքի հիմնադրամը, որոնք ուղղակի չթվարկեն, ձեր պրեսրելիզներում կարծում են դրանք կամ դրանք, եւ ակտիվ օգտվելով եւս մեկ անգամ շնորհակալություն ասեմ ոչ միայն այս օրակարգային այս հարցի քննարկման շրջանակներում հնչած կազմակերպություններին, այլ բոլոր այն կազմակերպությունները, որոնք Հայաստանում աշխատում են երեխաների մայրերի համար, դա UNICEF-ն է, դա ԱՀԿ-ն է եւ անխոս նշեն ձեր ներդրումը, ձեր մասնակցությունը, ձեր աջակցությունը, որպես անհրաժեշտ հրաշամանությունների վստահաբար ասում եմ, եթե մենք ունենք հաջողություններ մորեման ոլորտում, իսկ մենք ունենք դրա արդյունքները բազմիցս խոսել են, դրանք այն բարեփոխումներն են, որոնք տարել են, ձեր լուման, ձեր ներդրումը շատ մեծ է։ Այդ իրազեկման աշխատանքները, հանրային իրազեկման աշխատանքները, տեղեկացված լինելը հասարակության արձագանք, այն սխալները, որ դուք երբեմն հաճախ, երբեմն ոչ շատ հաճախ մեզ ուղղում եք ձեր հարցերը, մենք փորձում ենք դրանց լուծում տալ, շատ նպաստում են եւ օգնում են հետագա զարգացումներին։ Այստեղ կետ դրնեմ եւ դադարեցնեմ եւ երևի թե շարունակեք ուղղակի։ So this past 2 days have been very special, remarkable, in helping to focus and identify major nutrition problems in Armenia, and also how we might be able to solve them. And we call it the double burden of nutrition, undernutrition, and overnutrition. On the undernutrition side, there's very high rates of stunting in Armenia, very high for a European or a Western country. Stunting means that when you go to a grade 4 class, everyone looks like they're in grade 1. They're short. And this is associated with decreased intelligence later when they grow up, decreased functioning, and all kinds of other problems. There's a very high prevalence rate in Armenia of anemia, low hemoglobins. And this also affects ability to learn and
ability to be productive. The anemia rates are high in children and they're high in pregnant women, has adverse effects on pregnancy outcomes. On the other side of the double burden, we have overnutrition, and you can see it when you walk on the streets. Obesity, overweight, and this is associated with very high rates in Armenia of strokes, very high rates of heart attacks, partially associated with cancer, but especially diabetes. So Armenia faces a big challenge in being able to approach these problems. Now that they're identified, we can start to work on solutions. Հիմա կարող եք հարցեր տալ, ոչ միայն երեխաների առողջության հետ կապված, այլ նաև չափահասների, քանի որ այս համաժողովի ընթացքում երկու կողմերն էլ անդրադարձել են, ինչպես նաև ոչ վարակիչ հիվանդությունների, հատկապես դիաբետի հետևանքների մասին Հայաստանում։ Դուք նշեցիք հացնահիրերի և Նույնն հաղում Նշեցիք, որ Հայաստանում կա փեստանություն, մյուս կողմից էլ կա նաև կերսնություն։ Ես ուզում եմ հասկանալ, փեստանությունը արդյոք կապված է սոցիալական խնդիրների հետ, թե մայրերի ոչ բավարար գիտելիքների հետ է կապված, որտեղ եթե կա նաև կերսնություն, դա նշանակում է, չգիտեմ, սխալ են, այնուամենայնիվ ուտելիք կա, բայց սխալ են գերակշռում։ Եվ ես ուզեի համեմատություններ անել, թվեր ներկայացնել և եթե հնարավորություն ներկայացնել և համեմատություն անել մեր միջազգային փորձագետները գուցե համեմատություն տանեն ինչքանով Հայաստանի իրավիճակը վատ, եթե Հայաստանի նման երկրների հետ համեմատենք։ Սկզբից պատասխանել ես, դուք ճիշտ նկատեցիք, որ մենք ունենք և թերսնություն, նկատի ունենք թերաճություն, աճի տեսերի դանդաղում և ունենք գերքաշություն։ Եվ դրանք զուգահեռ խնդիրներ են և բնորոշ են իսկապես աղքատության հետ կապված իրավիճակներին, սոցիալական և աղքատության, բայց միայն դա չէ խնդիրը, որովհետև մենք այստեղ ներկայացրեցինք Հայաստանի ցուցանիշները և նայում ենք մենք ըստ աղքատության, ըստ բարեկեցիկության աստիճանի, եթե հիշում եք 5 մակարդակ են տարբերակում ընտանիքների, այս հետազոտության շրջանակներում ամենաաղքատ ընտանիքներում ախոս ցուցանիշ ավելի բարձր է, 23%, 25%, բայց նաև բարեկեցիկ ընտանիքներում այս ցուցանիշը առկա է, 16%, այսինքն սա խոսում է այն մասին, որ տեղ ունի աղքատությունը, բայց միայն աղքատությունը չէ պատճառը, այլ նաև որ ճիշտ սննդակարգն է, մայրերի գիտելիքների պակասն է, եւ երբ որ մենք նայում ենք նաև գիտելիքների կոնտեքստում, որքան որ կրթական ցենզը բարձր է, այնքան թերաճության ցուցանիշը պակաս է, բայց վերաճի ցուցանիշը այնուամենայնիվ ավելի բարձր է, քան միջին հանրապետական, այսինքն դուք թվեր եք ուզում, 19% ունեք թերաճություն, դա նաև երեխան սնվում է քաղցած, չէ, բայց իր սննդակարգի մեջ բավարար չեն կառուցողական նյութերը, սպիտակուցը, վիտամիններ, որպեսզի երեխան տեմպերը, աճի տեմպերը բավարարվեն։ Երկխաշություն նույնպես ունեն, դա 15% է, սա խոսում է այն մասին, որ երեխան ուտում է քաղցած չէ մնում, բայց ուտում է հիմնականում ածխաջրատներ, հիմնականում ոչ օգտակար եւ աճի տեմպի նպաստող սնունդ, ուտում է քաղցր, ուտում է, այսպես ասենք, կառուցողական ոչ բավարար բաղադրիչներ, այսինքն մակարոնեղեն, ալերեղեն, քաղցած չի մնում, բայց քաշը շատ է հավաքում երեխան, եւ սա նույնպես մասամբ եւ աղքատության եւ գիտելիքի խնդիր դա կապված է նաև նրա հետ, որ մեր հասարակության մեջ սպորտով զբաղվելը, քանելը եւ դա նաև հանրային է առողջապահության դեպքում։ Եթե երեխաների մասով նայենք 0-5 տարեկան երեխաները սպորտով դժվար զբաղվեն, բայց ակտիվ
ակտիվ երեխաները քիչ է ակտիվությունը, դա համակարգիչն է, դա հեռուստացույցն է եւ բակային խաղերի պակասն է, նույնիսկ այս փոքրիկների առումով ենք մենք ասում, բայց ֆիզիկական ակտիվությունը անխոս սնուցման հետ շատ սերտ կապված խնդիրներ են։ Ես ավելացնեմ, որ ուսումնասիրություններ են կատարվել Հայաստանում եւ բացի սոցիալ-տնտեսական ֆակտորներից սննդի բազմազանությունը շատ կարևոր է փոքր երեխաների համար, բացառապես կրծքով սնուցումը շատ կարևոր է երեխաների համար, ինչպես նաեւ հիգիենան, այո, ժամանակին հավելյալ սննդի ներմուծումը եւ նաեւ բազմազան սննդի, ինչպես նաեւ հիգիենան, այսինքն այն երեխաները, որոնք շատ ավելի հաճախ են լվացքերից օճառ են օգտագործում, ուսումնասիրությունները, որ կատարվել են World Vision-ի եւ Հայաստանի Ամերիկյան համալսարանի համագործակցությամբ ցույց են տվել, որ դրանք նույնպես ազդում են, որպեսզի թե սնվածության խնդիր ունենան երեխաները, ինչպես նաեւ սակավարմունություն։ Տիկին Շայբեկյան, ձեր նշած 19%-ն ու 15%-ը 0-5 տարեկան երեխաների մասին է։ Եվ եթե կարելի է հուշեք, թե մի օրվա մեջ 0-5 տարեկան երեխան քանի կիլոկալորիա պիտի ստանա, ու դա մոտավորապես ինչ սնունդն է, հա, որ ծնողները ամենապարզերով իմանան։ Եվ եթե հնարավոր է նաև Հայաստանի վիճակագրությունը մարզերով, հատկապես որ մարզերում, որ գյուղերում են ավելի շատ թերսնուցման կամ գերսնուցման խնդիրներ իրենց դիտել։ Ասեմ ձեզ սպանսերի, վերջից սկսեմ, ամենաբարձր թե արտի ցուցանիշը, այսպես ասես, ոչ թե թերսնուցումը, դա Սյունիքի մարզում է, մոտ 36% է։ Մարզերի մեջ այսպես հաջորդները դա Սյունիքից հետո Լոռին է, Արագածոտնն է եւ Գեղարքունիքի մարզերն են, որտեղ եւ թերացության եւ երկհաշան ցուցանիշները զուգահեռաբար բարձր են։ Ինչ պետք է ուտի երեխան, կարծում եմ սա մի ամբողջ մեկ օրվա թեմա է, ես ես խոստանում եմ ավելի մանրամասն նյութեր տամ, բայց վաղտույն նշեց 6 ամիս բացառապես կուրս, ճիշտ 6 ամսեկանից ոչ ուշ հավելասնություն եւ տարբեր տարեկան խմբերի երեխաների մոտ հավելասնությունը պետք է լինի մի փոքր տարբեր, այսինքն եթե մենք խոսում ենք մինչև 1 տարեկան երեխաների համար, ասենք 2-ից 3 հավելասնություն դաշիկների մասն է խոսքը գնում, քանակները եւ կալորիաները կապված է անհատականի երեխայի, այսպես թվերով եթե հիմա դե ժամանակը չխելը եւ դե զավշած տա, 2-ից 3 տարեկան ընթացքում ինչքան մեծանում է երեխան, այնքան հաճախականությունը ավելի շատանում է եւ քանակը մեծանում է, բայց հիմնական սկզբունքն է նա է, որ երեխան օրվա ընթացքում պետք է ուտի բանջարեղենները, մրգերը, պետք է լինի բազմազան, պետք է ունենա սպիտակուցի աղբյուրը, միսը, կենթանական եւ բուսական, հա, անպայման պետք է ստանա, կաթնամթերքի պետք է ստանա, 9 ամսեկանից հետո մենք կաթ առաջարկում փոքրիկներին, ամբողջական կաթը, բայց կաթնաշորը եւ ձուն եւ մնացած արդեն 7 ամսեկանից։ Նորությունը նա է, որ 6 ամսեկանից սկսած մինչեւ 7 ամսեկան արդեն դառնալը երեխան արդեն հավելասնուցման այս կանոնները պետք է լինեն։ Ամեն օր պետք է միս ուտի, նա պետք է ստանա սպիտակուցը, պետք է ստանա մրգերի տարբեր տեսակներ, բանջարեղենի տեսակներ, բավարար հաճախականության եւ բավարար կորսության սնունդ։ Պետք է սնունդը լինի ջրիկ չլինի, ինչպես նախինում էին ասում, նոսրացված պետք է որ լինեն այդ կաթերը, ճաշիկները, եւ սա պայման է, որպեսզի երեխան ստանա իրեն անհրաժեշտ սպիտը ճաշ բացվածքը։ Ես ձեզ ուղղակի կտամ լրացիչ աղյուսակ եւ տվյալներ եւ գրքեր կտամ ձեզ, որ մշակվել է մայրերի համար եւ աշխատողների համար։ I want to go back to the other question. It's very important. A few things. One is when there's not enough food in the home, where there's food insecurity, then the choices of food sometimes are not the best choices. So that's part of why we see the undernutrition and the overnutrition in the United States. We see it also in low socioeconomic groups. The foods that they buy have a lot of calories, not enough nutrients. So I actually see overweight and obesity also as malnutrition. It's under nutrients. Too many calories, not enough nutrients.
Your question about physical activity is also very, very important. We see the same thing in the United States with too much screen time, concerns about security, and school-based activities going down. So one of the things to consider is in the United States when we're bringing back physical activity, it's good for the health of the child, good for the mental health, good for the teacher because the students aren't as restless, and it's very, very good for the academics. Schools that have physical activity, if they have recess throughout the day and the children can be active, or they have an after-school program, all improve in their academics. So it's a win-win, like my boss would say, win-win-win. Ուզում եմ հասնել որևէ հետազոտության շրջանակներում արել եք հաշվարկ, թե ընտանիքում մեկ երեխայի համար օրական ընտանիքը ինչքան պետք է գումար ծախսի սնունդ գնելու համար, եւ երկրորդը հաշվի արել եք հայերի գենետիկան, հա, ասում եք, որ կարճահասակ են երեխաները, բայց գենետիկորեն գիտենք, հա, որ եվրոպական ազգերը ավելի բարձրահասակ են, այսինքն որ թվականի հետ եք համեմատում, կա տենց համեմատություններով։ Okay. So I think the genetics question is a good question. However, when the definition of the stunting is a child who is very far away from the average, right? So, for instance, as tall as 3% of children is for his age, or even less. Right, so obviously some children are going to be taller, some people are going to be shorter as they grow up, but to consistently be very, very short, especially if the parents are not so short, that is what stunting is all about. Now, genetics always plays a role in growth, but environment also plays a very important role. So one of the goals of the conference was to try to figure out how to separate those issues. Now, on the one hand, there's obviously going to be short people, but at the same time, people who are not growing as they're supposed to, or maybe they start out being average, and as they get older, are now becoming not growing normally and becoming shorter and shorter and shorter relative to other children for their age, right? There's a problem. So what you have to do with these issues, you have to look at both. You have to look at the genetics and how old the parents are, for example, but also what the environment is like. What is the child eating? Do the parents, as we already said, do they have enough? Can they afford to buy food? If they can afford to buy food, can they buy nutritious food? Do they know what kind of food to buy? And so that was one of the goals. It's a very good question. I'm just going to add a bit on genetics. I don't think it's genetics, because in Armenia, the babies, when they're born, they're the right size. And the falling off in their growth occurs after birth. It still could be genetics, but the fact that the stunting rates have increased in the last 15 years is suggestive that it's not genetic, something is wrong. Ես ուղղակի դարացնեմ լիլիքի վերջին արդեն, ամփոս խոսքը գնում է, որ այո, կարող են լինել ժառանգականության հետ կապված խնդիրներ, բայց երևի բոլորիս էլ շատ հայտնի է, որ կամ բոլոր ծնողներից կարճ երեխաներ կարող են լինել, կարճ ծնողներից բոլոր երեխաներ, հետևաբար ժառանգականությունը այստեղ ունի երրորդ դերակատարում։ Ամենառաջի դերակատարում դա սնունդն է, եւ սննդի բաղադրամասերը այդ անհրաժեշտ նուտրիենտները, սպիտակուցը եւ այլն։ Երկրորդ տեղում գուցե թե շրջակա միջավայրն է, եւ դուք ճիշտ եք ասում, սկանդինավյան երկրներում ավելի բոյով են, կամ հարթավայրային երկրներում ավելի բոյով են, լեռնային երկրներում ավելի կարճ են, այս ամփոս ունի դերակատար։ Բայց խնդիրը նա է, որ պրոֆեսորը նշեց, նա է, որ Հայաստանի համար, դրա համար հաշվի առնելով այս առանձնահատկությունները, միջին վիճակագրական ցուցանիշը թերապևտության մինչև 8
8% է, այսինքն մինչև 8% դեպքերում հնարավոր է պոպուլյացիան, որ լինեն ավելի կարճ երեխաներ։ Խոսքը գնում է նրա մասին, որ Հայաստանում 8-ից բարձր է, բավականին բարձր է, 2 անգամ ավելի է, եւ խնդիրն է, որ 16-ը դարձել է 17, 17-ը 19, եւ այս ցուցանիշը աճում է, հետեւաբար գենետիկան բոլոր տարիների համար նույնն է, բայց ցուցանիշի աճը ակնհայտ է, սա խնդիր է Հայաստանի համար։ Ինչ վերաբերում է դասերին, ուրեմն մենք արել ենք հետազոտությունը 2000-ին, 2005-ին եւ 2010 թվականին, կանենք 2015-ին։ Խնդիրն նրանում է, որ կարևորը որ հետազոտությունը լինի ազգային մակարդակով, ներկայացական, նույն գործիքներով, նույն մեթոդով, որ համեմատելի լինի։ Եղել է 17 2000-ին, հետո 18, հիմա 19, 10 թվականին, հա։ Այս միտումը փոքր, բայց աճի միտում ակնհայտ կա։ Եվ չենք ասում, որ այս տարիներին սոցիալ-տնտեսական վիճակը ավելի վատացավ, եթե անկեղծ լինենք, հա, այս աղքատության հետ կապը ուղիղ կորելացիոն չի ստացվում, որտեղ մեզ մոտ աղքատությունը բարձրացել է, մի փոքր իջել է, նորից բարձրացել է, իսկ մեր ցուցանիշ շարունակաբար է բարձրանում։ Եվ վերջապես ինչ վերաբերում է տնտեսական հաշվարկներին, նման հետազոտություն ֆինանսական այդպես համապարփակ գնահատականով չի արվել, բայց մենք մարզերում ենք եղել եւ մենք այսպիսի հասարակ տեստ ենք արել լսարանում, երբ որ մամաների համար կրթական նյութեր ենք փորձում դասանել։ Եվ հարցնում եմ, ձեր գյուղում կամ ձեր մարզում ինչ արժի միսը, 1 կիլոգրամ միսը։ Մոտավորապես հաշվում ենք, որ մեկ շաբաթվա համար երեխային պետք է 500-600 դրամ, որպեսզի մայրը միսը դնի եւ օրը 30-ից 50 դրամ ամեն օր երեխան պետք է միս ուտի։ Հարցնում եմ 500-600 դրամի դուք քաղցրավենի գնում եք ձեր երեխաների համար, մայրերը բոլորը ամենաաղքատ ընտանիքում 100 դրամի օրը կարող են երեխային կամ պետք կամ չիպս առնել կամ ինչը որ իրենց պետք չէ։ Միանշանակ ասում են հա, կարևորը որ մայրը ընկալի հասկանա գերակայությունները ճիշտ ասավորի, որ հասկանա, որ եթե տանը կա փոքրիկ երեխա մինչև 5 տարեկան, որի համար աճի տեմպերը շատ կարևոր են, ապա նա ամեն ինչից զատ այդ 500 դրամը, մենք երևում, հա, մի քիչ ավելի $1 այսպես հյուրերի համար եմ ասում, գտնի եւ առնի այդ 500 դրամ կամ 300 դրամ միսը բաժանի 7 մասի եւ 40-50 դրամ միս ամեն օրվա համար դնի որպեսզի երեխան ուտի։ Օրինակ եմ բերում, այսինքն միշտ չի որ աղքատությունն է պատճառը եւ նույնիսկ ասում ենք աղքատ ընտանիքը կարող է փոքր գումարը գտնել երեխային միս տա, եթե ինքը կարևորի ու հասկանա, որ դա քիչ ստանդարտներ է երեխայի համար, այս է կարևորությունը։ Արդյոք հետազոտություններում կան տվյալներ գյուղաբնակ երեխաների մոտ ավելի շատ հանդիպում թերսնուցումը, թե քաղաքաբնակների, որտեղ տարիներ առաջ եթե չեմ սխալվում գյուղաբնակների մոտ ավելի շատ էր։ Նույն միտումն է, գյուղաբնակների մոտ ավելի բարձր է, քան քաղաքաբնակների, մոտավորապես 18% քաղաքաբնակների պարագայում է եւ 22% գյուղաբնակների։ Շատ մեծ չէ, կրկնակի չէ, բայց որոշ չափով բարձր է։ Չկա տարբերություն աղջիկ քաղաքը դեպքում։ Խոսքը թերացի մասին է, կատարածական։ Ես լրացում եմ, մենք ունենք հետազոտություն Տավուշի մարզի քաղաքի վարակից 7 համայնքներում եւ շատ հետաքրքիր բանով Կանիս Այբեկինայի ասածին մի քիչ չհամարնող դեպ քաղաքում ունենք թերապիության ավելի բարձր ցուցարի, քան գյուղական համայնքներում։ Խոսքը վերաբերում է 6 ամսեկանից 6 տարեկան երեխաներին։ Ես ուղղակի ասեմ, որ դրանք համադրելի չեն թվերը, ինչու որովհետև ձեր հետազոտությունը միայն մարզային մակարդակի համար է, ձեր քաղաքը բերդում է, մենք խոսում ենք ազգային հետազոտության մասին, քաղաքների մեջ մտնում են Երևանը, խոշոր քաղաքները, հա, որտեղ բերդի սոցիալական վիճակ կարող է կողքի գյուղի տեղականներին չտարբերել։ Օրինակ, դրա համար մի փոքր, իհարկե ազգային հետազոտության առումով, ինչի մասին ես խոսում եմ, 6000 երեխայի հետազոտության տեղավորներն է, 6500, այնտեղ գյուղաբնակների մոտ ավելի բարձր է, շատ կրկնակի չէ նորից եմ ասում, բայց որոշ չափով մոտ 30%-ով ավելի բարձր է, քան քաղաքաբնակների։ Կամ որևէ
գիր, որ ունի հաջողված փորձ սերտանությունը կամ գերտանությունը, եթե չասեմ հասցրել մինիմալի, 0-ի գոնե մինիմալ են հասցրել, որ նաև հնարավոր է կիրառել լինի Հայաստան, օրինակ Definitely yes. We actually discussed yesterday a number of examples of different countries. Andrew mentioned a number of countries in gave statistics where there's really improvements of nutrition with good statistics. I cited an example of Mexico. Mexico in 23 years has cut their stunting rates in half. They've cut their anemia rates in half in children, and also less, but I can't remember the number, in pregnant women. So it's doable. It takes a coordinated action. It takes involvement of the government and the non-government sectors. Mexico, May I ask something? Okay, sorry. Ես ընդհանրապես ուզում եմ ասել, կա Բրազիլիայի փորձը շատ լավ փորձ է, դրական փորձը, երաժի կրտարն է, եւ իդեպ Հայաստանի կառավարությունը, նախարարությունը ՅՈՒՆԻՍԵՖ-ի միջոցով եւ Բրազիլիայի կառավարությունը մենք հիմա համագործակցում ենք այդ փորձը ֆինանսիրելու եւ մեր վերջին ծրագիրը, որ փորձնական մենք արեցինք Սյունիքում Տաուշում, Բրազիլիայի կառավարության աջակցությամբ էր, որ մենք դա արեցինք, այդ փորձը իսկապես կա եւ պետք է փորձենք տեղայնացնել Հայաստանի համար։ Ծրագիրը դեռ ոչես այդպեսի։ Խնդրի, միայն մի բան եմ ուզում ասեմ, որ դա առողջապահական ծրագիր չէ դա գյուղատնտեսական նաև ծրագիր է, եւ ծրագրի ուղղվածությունը ուղղված է տնային տնտեսություններում սննդի, որակյալ սննդի ապահովման խրախուսմանը, այսպես ուղղակի ասեմ, բացի առողջապահական լինելուց նաև գյուղատնտեսական է, եւ սա թերևս առանձին խնդիր է կարող է հետո քննարկել։ Mexico is also another very good example because they've taken a very courageous step with sugar-sweetened beverages and Coca-Cola, things like that, and they've said, this is not good for our country. And when we look at, your food is absolutely delicious. It's beautiful, it's delicious, it's very healthy. We did an analysis looking at what you have to add to a potato-based diet, some lentils, some carrots, a small amount of beef, maybe some spinach or a green vegetable, all of which are available here, and whatever efforts have to be made to keep small agriculture or small gardening in urban and rural areas, we would encourage that. That's all the things we're trying to do in the United States, is bring the culture that you have here. We want to bring it back. So we would encourage you to hold on to your plate, hold on to your culture, and be very proud of it. I think also you don't have to wait 23 years. You can do it much faster here. And some of the interventions you can do, you can achieve results fairly quickly. We saw an example yesterday of an intervention in Tallinn, the preliminary data, but you can do many of these in a short time. And I would encourage Armenia to do this in a very short time. Մեկ վարքյան ուղղակի շարունակեմ դոկտոր ասածը, օրինակ հայօգնության ֆոնդը եւ World Vision Հայաստանը երկուսն համայնքներում աշխատում են եւ բազմակողմանի մոտեցում ցույց տալով գրանցում են լավ արդյունքներ թերաճի ցուցանիշները նվազեցնելու։ Մեր ուսումնասիրությունները ցույց են, որ եթե արագազոտի մարզում այդ ցուցանիշը 29% է, ապա այն համայնքներում, որտեղ World Vision աշխատել է, մոտ 13%։ I just want to make a comment. It's a concern of the future. The fact that the Armenian cuisine is such a great cuisine doesn't mean that we're necessarily going to go back to it. I'll give you an example. The Chinese cuisine, another great cuisine. The fast food industry came into China, and now you go to Beijing, Shanghai, Guangzhou, Hong Kong, and the Chinese children are eating Burger King, McDonald's, Pizza Hut. And this is going to happen in this country too if we aren't careful. It isn't the great cuisine that's the point, it's the cheap
inexpensive, non-nutritious foods that we need to guard against as we move towards a more nutritious diet. We need to worry about what might happen also in a negative sense. Ես կցանկանայի դոկտոր Բիլիզիկյանի ասածը շարունակել, այս համաժողովը շատ յուրօրինակ է նրանով, որ ոչ միայն երեխաների, այլ նաև չափահասների մասին ենք խոսում, եւ նաև ամբողջ կյանքի ընթացքում ուշադրություն դարձնելու կարևորությանը սնուցման հարցերում։ Օրինակ, մենք վերեցինք տվյալներ, որ Հայաստանում դիաբետը գնալով շաքարային դիաբետի տոկոսները բարձրանում են։ Եվ այսօր մեզ համար շատ հետաքրքիր ինֆորմացիա ներկայացրել են, որ դիաբետով հիվանդների հավանականությունը օրինակ տուբերկուլոզով հարվածելու ավելի մեծ է։ Այսինքն շատ մեծ հանրային առողջապահական խնդիրներ ունենք նաև մեծահասակների շրջանում, որը էլի սնուցման հետ է կապված։ Այնտեսով կարող եք նաև հարցերը այս մասին։ Բժիշկներին հասնել իսկ թեր սնուցումը եւ թեր սնուցումը դառնալի պրոցեսներ են առաջացնում երեխաների մոտ, այսինքն եթե դեռահասության շրջանն էլ արդեն անցնի, հնարավոր է այնպիսի պրոցեսներ արդեն ֆիզիոլոգիական տեղի ունեցած լինեն, որ այլևս անդառնալի են, ասենք գաճաճություն կամ այդ ճարպակալումը մնա ամբողջ կյանքում, թե դա հնարավոր է 1-2 տարում վերականգնել։ Some of it can be reversed, but not all of it. For example, many years ago there was a study in Harvard called the Harvard Growth Study. So started about 50, 60 years ago, where they followed teenagers, adolescents, who were overweight during adolescence, and then lost weight when they became adults. And in this study, the adolescents who had been overweight but then became normal weight still had increased risk of heart disease, factors relating to heart disease, I think gallbladder disease, and some other bad health conditions. So some of it can be reversible, but not all of it will be reversible. I would also add that it's important not only to think about the physical growth of children, but also to think about, during this time, up until children are 2 or 3, that's the time when their brain is also growing rapidly, right? We know that the brain is differentiating and your brain needs certain nutrients. And if you don't get those nutrients during that window, then there can be longer-term consequences. So it's not just about, we're not only interested in growth because it represents being tall, it's also because of the effect it has on the brain. Ես նկատի ունեմ, ասենք, եթե մինչև 5 տարեկան երեխան վատ է սնվում կամ շատ է սնվում, բայց ոչ կառուցական, կարող է ինչ-որ ուղղի այս մասը, չգիտեմ, ուղղի նայի կողմից նայի, ինչն է։ But I want to first say, you also asked about the irreversibility of obesity, and so at every age and at every stage, even if some of these things are irreversible, we wouldn't change what we're recommending. We recommend a healthful nutritional approach and physical activity at every age, at every weight, everywhere. Issues about whether or not adolescent obesity are reversible, very complicated. I would add to Andrew's point, it's another period of very, very, very active brain development. So physical activity, good nutrition, no matter the weight, are very, very important. The other critical thing about adolescents, especially adolescent girls, and now we know also about boys whose stem cells, their sperm, are always changing, but the stem cells, we think, for the sperm actually are influenced by the intrauterine environment. The eggs that we have, when I was pregnant with my daughter, I was influencing her future by something called an epigenetic effect. The environment she was in influences her health. It also influences her children's health, because while she was developing in me, her eggs were developing in her. So every pregnant woman
is influencing 2 more generations. So we've talked about obesity, we've talked about stunting, the micronutrients that are important for the baby to have during growth. We want the mother to have a full tank going into the pregnancy. So you, all of you over there, you beautiful young girls, you're the most important people for the future of Armenia in the room, because your pregnancies will influence future generations. Yeah, I want to add that the issue of nutrition is something that applies to everybody. So it's a lifelong thing, and it applies to every member of the household. So eating healthy is important for children. And this conference dealt with children who have been born, infants, school-age children, adolescents. But it's also important for adults. And as much as things might happen, and there may be some damage, if a child is not eating healthy or there isn't a good physical activity, that can be fixed. And it might not be going back completely to the way it was before this problem started, but things can always get better. And because it applies to the whole family, the benefit to the child could be extended to the whole family. And this is an issue that impacts families. So we have to think of it from a point of view of thinking of the whole family and how we can work to improve the eating behaviors and health of the whole family, not just the child. Մենք մի քիչ կարծես թե եւ նույն բանն եք ասում եւ ոչ ամբողջությամբ նույն բանն եք ասում, բայց ուզում եմ որ տարբերակենք եւս մեկ անգամ ամրագրենք, որ իսկապես հատկապես վաղ տարիքի երեխաների համար մինչեւ 5 տարեկան առավել եւս մինչեւ 3 ուղեղի զարգացումը, ուղեղային հյուսվածքի զարգացումը շատ ունի կարևոր նշանակություն եւ այդ զարգացման համար նյութը դա սպիտակուցն է, նյութը դա ճարպաթթուներն են, այն նյութը, որը պետք է միկրոնուտրիենտներն են, որի մասին մենք խոսում ենք, որ երեխան պետք է ստանա։ Եվ երբ որ մենք ասում ենք, եթե մինչև 5 տարեկան երեխան ինչ-որ բան չի ստացել, նրա զարգացումը դանդաղել է, անխոս հետո վերադարձնել կորցրածը շատ դժվար է պրակտիկորեն այս տարիքային խմբի համար։ Եվ մենք ասում ենք 5 տարեկանից հետո դուք ինչքան ուզում եք լավ կերակրեք, ինչքան ուզում եք հագեցրեք ծնունդը, բայց նա արդեն կորցրած է, շատ դժվար կվերականգնի կամ ինչ-որ կորուստներ ընդհանրապես չեն վերականգնվի։ Ես դրա համար ուզում եմ ևս մեկ անգամ ձեզ ասել, որ սա իսկապես թեզ է, եւ սա ապացուցված թեզ է, Աղջապետյան համաշխարհային կազմում գիտության կողմից կազմիցս հնչած թեզ է, շատ ինչու ենք մենք հատկապես 0-ից 5 տարեկանը կարևորում, հետո անխոս ազդեցությունը կա, ամբողջ կյանքի ցիկլում կա ազդեցությունը, այս երեխան, որ անհաս է ծնվել, ինքը խնդիր է ունենալու, հետո դառնալու է դեռահաս, ինքն էլ ունենալու է խնդիր ելույթ պտղի համար, երբ որ մայրանա, այսինքն ամբողջ կյանքի ցիկլի համար այս ազդեցությունը լինելու է։ Իհարկե լրիվ անդառնալի չէ, հատկապես գերության դեպքում դառնալի է process-ը, բայց թերացի դեպքում ավելի դժվար դառնալի է այս process-ը եւ ավելի վաղ տարիքում առավել ևս։ Իսկ ինչ եք կարծում, ինչ միջոցներով կարող են կանխարգելել այս խնդիրը։ Մենք երկու դրա մասին ենք խոսում։ Ճիշտ կերակրելու միջոցով, առողջ ապրելակերպով, ճիշտ բալանսավորված սնունդ, կրծքով 86 ամիս, ավելացնում 86 ամս է կայացնում, անհրաժեշտ բաղադրամասեր երեխայի սննդի մեջ եւ սպիտակուց ծածկված եւ միկրոնուտրիենտներ, ինչ որ մենք խոսում ենք եւս ամենը զարգացում է ունենալու, մենք իրազեկման այդ մայրերի բժշկական գիտելիքներ, գործելակարգեր, ուղեցույցներ, բայց շատ ավելի կարևոր խնդիրներ են նաև իր ակտիվություն, ֆիզիկական ակտիվություն, լայն իմաստով իմ կոլեգաները ձեզ արդեն ասեցին, գուցե կլրացնեն Also, smoking, reducing smoking. Dr. Bilazikian mentioned the smoking rates, and so the effects of smoking on development and weight gain, very, very, very important to look at. I would add, I think in looking at all of the countries that have made progress, the greatest progress rates
One thing that they have in common is that, number one, they were able to actually monitor. So they documented what's the prevalence, and they made a focused effort to reduce that. So I think it requires focused action. And it requires, as you suggested, multi-sectoral action. And so we know from the surveys that were done, we know what some of the factors are. It's dietary quality, it's breastfeeding, it's also hand washing, and perhaps even, as World Vision is doing, early child development, because the brain is important, stimulate it. So we know that when you deliver all of these interventions together, it's going to be more effective than delivering one piece when you know that others might be needed. So that would be a message. Just a comment along those lines. How do you fix the problem? Partly is understanding the problem. That is, what is leading to stunting? And we talked about the multifactorial issues. So those have to be identified clearly and then approached. As we think about good nutrition and eating habits and lifestyle, if we don't take care of the worms and the infectious diseases and the GI diseases, we will only temporarily fix the problem. And they're not really being looked for as they should in Armenia. I mean, we just saw evidence yesterday about relatively high prevalence of intestinal worms in Kabul. So when I was here 2 years ago, they said, well, it's common, but no one had actually documented it. And there's big programs where you can markedly improve childhood nutrition and pregnant women's nutrition and women's nutrition by getting rid of worms. There's deworming programs that are well designed now and well accepted from the WHO. Այստեղ սեմինարի վերնագիրը շատ ստեղծվիչ է, սնուցումը որպես Սնուցումը որպես կարևոր բանալի տնտեսական զարգացման համար ինքը շատ գայթակղիչ վերնագիր է, հա։ Խնդրում եմ մեզ բացատրեք շատ մատչելի, որպեսզի մենք էլ բացատրենք կամ մեր նյութով ներկայացնենք այն պաշտոնյաներին, ովքեր պատասխանատու են տնտեսության զարգացման համար, ովքեր բյուջեի փողեր են հաշվում ու բաժանում, հա, կարճ այս գայթակղիչը ինչպես կարող է սնուցումը նպաստի տնտեսության զարգացմանը։ So yesterday I showed data and slides that show for every 1% of lost height in an adult, there's 1.4% decrease in productivity, economic productivity. The same that for undernutrition, if you increase, in an adult, you increase their BMI, there's calculations that you increase their productivity economically. So we talked about the costs of, and there's quite a bit of data how much anemia costs, how much vitamin A deficiency costs, iodine deficiency or subclinical deficiency, mild during pregnancy, lowers IQ for the whole life cycle by 10 to 15 points. So that a lower IQ in a country of 10 to 15 points costs a lot. And we know that obesity in the United States, just direct healthcare costs is over $150 billion a year. So these are very, very expensive. And what we talked about is what's the cost when you don't do anything. The question is very important, and we have a similar challenge in the United States to get the government to pay for prevention, because there are so many things that are right, immediate, and feel like emergencies, and those are the most present on their minds. So to try to frame this as an emergency to prevent, is a very important question. And I don't have a simple approach to it for Armenia, but I think it's really critical that that be worked out. So I think not only are the costs huge, but some of the work that economists have done, like there's a group called the Copenhagen Consensus, which you could look up, which is a group of
economists, many of whom have won Nobel Prizes. So they get together occasionally and they meet and they review different types of interventions that you could invest in if you were a minister of finance, say, or a minister of health. And in the top 10 interventions, nearly every time they do this, fortification with micronutrients is the #1 most cost-effective intervention you can invest in. And so if you look at that list and you see how many of those interventions are nutrition related, it gives you an idea of what a good investment this could be. If Armenia invested in flour fortification with iron and with folic acid, you would have marked effects on anemia, and you would decrease the rates of congenital abnormalities like cleft palate, neural tube defects. And these defects, when kids are born and they don't die, and many of the kids live with it, costs the families a tremendous amount in taking care of these children with problems, but costs the healthcare system huge amounts of money. They're preventable. Ես ուղղակի թիվ ասեմ, որպեսզի ալուրը հարստանա Հայաստանի Հանրապետությունում, հայեցակարգը արդեն կառավարության կողմից 2009-ին հաստատվել է, եւ հաջորդ քայլերից մեկը օրենքի ընդունումն է ալուրի հարստացման մասին, եւ այստեղ մենք ապացույցներ ունենք եւ թվերը խոսում են դրա մասին, բյուջեի վերադարձը նստի 6.8 միլիարդ դրամ, մոտավորապես միլիոն ասում չեմ հիշում, բայց տնտեսական ծախսը կորուստները պետության 165 միլիոն կամ միլիարդ իմացել չեմ հիշում ստատիստիկ ասում միլիոն, ուրեմն 6.8 միլիոն ծախսում են եւ շահում են 175 միլիոն, միայն դրա հաշվին, ծախսերը կրճատելու հաշվին, սա տնտեսական արդյունք է, եւ երբ որ վերնագիրը ասում է, որ սնուցումը, թերսնուցումը վերացնելով մենք զարգացնենք տնտեսությունը, այստեղ ոչ միայն ծախսերի կրճատումը նկատի ունենք, այլ մարդկային պոտենցիալի հզորացումը, այդ նույն առողջ մարդիկ ավելի արդյունավետ են աշխատում, այդ նույն IQ-ն բարձր երեխան ավելի լավ է սովորում եւ դառնում է լավ մասնագետ եւ հանրային արդյունքում ի վերջո երկրի տնտեսությունը զարգանում է իր հաշիվ այդ մարդկային ռեսուրսները։ Պետական մակարդակով բացի ալյուրի հարստացման ծրագրից, որ մի տեսակ ընտանիքից ավելի բարձր մակարդակի վրա է դնում, այո, հանրային առողջապահության վրա է դնում մակարդակի, էլ ինչ է նախատեսվում հենց այս պրոբլեմի համար, որովհետև մայրիկները բնականաբար իրենց տան ալյուրի մեջ երկած չեն ավելացնելու, դա գնելու են վաճառվող ալյուրը եւ Ես կասեմ, էլ ինչ ենք արել, որպես այդպիսի մի ծրագիր, մենք աղը յոդացրել ենք, եւ մենք այսօր ամբողջ հանրապետությունում ունենք բավարար յոդացված աղ, իսկ Հայաստանը յոդի էնդեմիկ օջախ է, յոդի դեֆիցիտը բերում է մտավոր զարգացման, երեխաների հապաղման ներազանդային կյանքում, պտղի զարգացման հապաղման, եւ տեսեք նույն հանրային առողջապահական միջոցառումը պետությունը այսօր որպես կանոն դրել է պարտադիր աղի յոդացումը եւ Հայաստանում աղի յոդացված է, մենք հաղթահարել ենք յոդի դեֆիցիտի խնդիրը այստեղ, սա է հանրային առողջապահական ծրագիրը, այսպիսի լայնամասշտաբ ծրագրերը հիմնականում այդ միկրոնուտրիենտներով հարստացումն է հանրային սնունդը, մնացած անխոս լիքը աշխատանք կանելու եւ մասնագիտական կարողություններն են, առողջ ապրելակերպն է, քարոզչությունն է, ենթակառուցվածքներն են եւ մեր բոլոր ջանքերը պետք է ուղղված լինեն, իսկապես այդ սնուցման գործոնը մեր դերակատարում ունի։ Ես ուղղակի ձեզ ասեմ, աշխարհում մոտ 7 միլիոն երեխա է տարեկան մահանում եւ 48% դեպքերում մանկական մահացությունը, հիվանդությունը, որից երեխան մահանում է, փոխկապակցված է թերսնուցման հետ, ամբողջ աշխարհում։ Եվ սա մեծ ռեզերվ է, իսկապես սնուցման բարելավում այսօր բավականին մեծ ռեզերվ է լավ արդյունքներ ունենալու համար։ Հայաստանում երեխաների մահացության թերսնուցման հետ բազմա, մենք թերսնուցման հետ կապակցված նման գիտական հետազոտություն
ուղղություն ենք արած եւ աշխարհի թվերն էլ այսպես ենթադրական են, ուղղակի ասում են, որ այսքան երեխա տառապում է թերսնուցման ենթադրենք եւ այսքան երեխա մահանում է մոտավորապես։ Մենք ասում ենք Հայաստանի Հանրապետության համար, մենք ունենք 9.8 պրոմիլ 0-ից 1 տարեկան երեխաների մահացություն եւ մենք ասում ենք այ երեխաների բացառապես կրծքոսնուցման ցուցանիշ ընդամենը 3.5% է, 35% է։ Եվ մենք ասում ենք, եթե մենք մանկական մահացությունը կարող ենք կրճատել, առնվազն 60 երեխա տարեկան քիչ կմահանա, եթե մենք բացառապես կրծքոսնուցման ցուցանիշը դարձնենք մինչև 6 ամիս բոլոր երեխաների մոտ, ովքեր դրա կարիք ունեն։ Այդպիսի հաշվարկներ կան Հայաստանի համար կա մեկ հետազոտություն, որտեղ ապացուցված է կրծքոսնուցման եւ մանկական մահացան կապը կորելացիան ակնհայտորեն մահացած երեխաների խմբում 4-ից 5 անգամ կրծքոսնուցման ցուցանիշները ավելի վատ են եղել, քան կենթանի մնացած երեխաների խմբում։ Ես դրանով ձեզ կարող եմ տրամադրել։ So you had asked the question earlier about what should we recommend for 5-year-olds, the same thing can be applied to the mother. So if there's concern about iron deficiency anemia, putting that into how much meat she should try to eat in a week, or what combination of lentils and a grain and a meat, I think those are things that can be worked towards to make it very practical. Վերջացավ, ես ուղղակի ձեզ կարող եմ տեղեկացնել, որ մենք ունենք վեբսայթ, որտեղ մեր երկօրյա համաժողովի բոլոր եւ սլայդները եւ վիդեոները դրված կլինեն, եւ եթե ձեզ որևէ ֆինանսական հետաքրքիր կարող եք դրանց վերցնել, ես ձեզ կարող եմ հրավիրել։ Շնորհակալություն, thank you.